Օրեր առաջ երկի պետական թատրոնում կրկին երաժշտական շքերթ էր։ Թող տարիները խորագիրը կրող համերգին մասնակցում էին տարիքային տարբեր խմբերի ուսանողներ, որոնք հանդես եկան իրենց բազմազան և տարբերվող կատարումներով թատրոնի լեփլեցուն դահլիճում 3 օր շարունակ։ Համերգը վարում էր Անիտա Հախվերդյանը իր ողջ մայքով և երաժշտական լի բազայով։ Հախվերդյանի խոսքերով նմանատիպ համերգներ լինում են կիսամյակը։ Ինչպես նաև բեմադրվելու է մյուզիկը, որի անմիջական մասնակիցները լինելու են երգի թատրոնի սաները։ Մենք ուսանողներս կարողանում ենք և համալսարանը համատեղել, և դպրոցները համատեղել մեր թատրոնի հետ, և կարծում եմ, որ մոտակա 2.5 տարիների ընթացքում էլ ավելի մեծ փորձ ու մեծ վազել ենք բերել իմ երգի թատրոնի։ Համերգի ընթացքում հնչել են Արցախին նվիրված կատարումներ, ինչպես նաև բոլորիս հայտնի տարբեր երաժշտական ոճի կատարումներ, էստրադա, ժողովրդական, համաշխարհային հիթեր։ Այս 6 ամիսների ընթացքում բավականին մեծ բազա ձեռք բերեցի, որի համար մեր խոսքերին եմ շնորհակալ Մակբեթին Գասպարյան, և ամեն ինչ լավ է։